Մեծ սիրով շարունակում ենք բարև երկրի ընթացքը, չգիտեմ բախտի բերմամբ թե պատահմամբ, բայց այսօր մեր եթերը դարձավ մի տեսակ բժշկական ոլորտի ներկայացուցիչներով լեցուն ու շատ տեղեկատվական ու շատ կարևոր, բայց այս ամենի մեջ իսկապես կա բարություն, որովհետև հատկապես մեր հյուրեր այսօրվա առաջնահերթությունը տալիս է մարդու հոգեբանության խաղաղությանը, հոգեբանական առողջ լինելու գրավականին, ու դրա համար ես կցանկանամ ներկայացնել մեր հյուրին, ով շատ գեղեցիկ է, ով շատ խելացի է, ես վստահ եմ, եւ նաեւ շատ կերպարային, ինչ որ շատ յուրահատուկ արտաքինով ու շատ ուզում ես նրա բուժառուն դառնալ, չէ՞, Քրիստինքյան։ Այո, եկել է եւ հյուրընկալվել է մեզ մոտ։ Նա էնդոկրինոլոգ սննդաբան Հասմիկ Աբովյանն է։ Ջերմ ձեզ ողջունում ենք, ասում ենք բարի լույս, բարի գալուստ մեր տաղավար, եւ սկսենք մեր հարցերը։ Բարի լույս, արդեն սիրելի բժշկուհի, ինչպե՞ս եք։ Շնորհակալ եմ, բարի լույս, ինչպես շատ համեստ մարդ, ես արդեն կարմրեցի, ինչ է երևի լավ չի կամերաների համար։ Ոչինչ, շատ զգացված եմ, շատ շնորհակալ եմ ձեր այսպիսի դրական։ Գիտենք բժշկի համար յուրաքանչյուր ռոպեն վայրկյանը հաշված է, եւ եթե մեզ ժամանակ եք տրամադրել, դա արդեն մեծ բան է։ Մենք շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Այնքան շատ են թեմաները, հարցերը, հատկապես Աշնանը, ինչու է ստացվում, կարծեմ արդեն երկրորդ չափատն է առողջապահական, որովհետև հենց առաջին անձրևը գալիս է, արդեն մեզ մի տեսակ թույլ ենք զգում, մեզ հիվանդ ենք զգում, գիտենք Աշուն է արդեն առջևում ձմեռը, հոգեբանորեն էլ սկսում ենք հիվանդանալ։ Մի տեսակ թույլանում ենք, այո, երկարակային անցում։ Բայց հիմա չենք խոսելու այդ վատ հիվանդություններից, իհարկե 3 նոյեմբերի 1-ին նշվում էր աշխարհում բուսակերության օրը, սակերների օրը, այդպիսի օր գոյություն ունի։ Ամենաառաջին հարցս, որ ուզում եմ տալ, Հասմիկ ջան, ովքեր են բուսակերները, ի՞նչ է բուսակերությունը։ Մարդիկ են, որոնք կենթանական ծակման որևէ սնունդ չեն ընդունում, ներառյալ նաև կատնամթերքը, թե կան տարանջատումներ, այն վեգան հասկացություն կա, բուսակերներ կա, ովքեր են նրանք։ Այո, իհարկե կան տարանջատումներ։ Գիտեք, ես ուզում եմ սկսել ամենասկզբից մի նախադասությունից, որ բոլոր լսողները մեզ այսպես դրական լիցքավորվեն, դրական լսեն, չլարվեն, դրական տրամադրվեն։ Ես ընդհանրապես սիրում եմ, որ մարդիկ դրական են, իրենցից դրական էներգիա է բխում, դիմացինները դրական են տրամադրվում։ Սա շատ կարևոր հանգամանք է, հատկապես բժշկության մեջ։ Ուրեմն նախ ասեմ, որ սա մարդու ընտրության հարցն է, հա, եւ պետք չէ փորձել մեծ մարդու մասին է իհարկե խոսքը, հասուն մարդու մասին։ Իհարկե պետք չէ նրան ասել դու ճիշտ ես, դու սխալ ես, հատկապես եթե նա չի հարցնում քո կարծիքը։ Աշխարում, հա, աշխարում, անգամ եթե դու բժիշկ ես, աշխարում տեսեք, շատ կարծիքներ կան, եթե դուք լսեք տարբեր տեսակի լավագույն բժիշկներին, մասնագետներին, գաստրոէնտերոլոգներին, թերապևտներին, նրանք զանազան կարծիքներ ունեն, շատ հաճախ իրարամերժ։ Եվ գիտեք, անգամ մեծ կոնֆերանսներ են հիմա եղել արտասահմանում նվիրված այս բուսակերությանը։ Գիտեք, մի կոնսենսուս են եկել բժիշկները, որ սա անձնական ընտրության հարց է նախ եւ առաջ։ Ընդհանրապես բժշկությունը հոգեբանուց մարդու հոգեբանական վիճակի հետ շատ մեծ կապ ունի։ Եթե ամենալավ բանը, ամենաօգտակար իսկապես սոմատիկ առումով մարմնի համար դու տալիս ես մարդուն իր կամքին հակառակ, դու ստիպում ես նրան, նա չի ուզում, սա դժվար թե շատ օգուտներ տա, հա, որտեվ մարդը դա առաջի հերթին հոգևոր էակ է, հա, հոգին է առաջին հերթին, բանականությունն է, որը շատ ուժեղ կերպով ազդում է մեր սոմատիկ առողջության վրա։ Եվ ես էլ լինելով շատ կողմնակից մարդու ազատության, որպեսզի նրա վրա ոչ մի ճնշում չգործադրվի, ոչինչ չպարտադրվի, այդ կոնսենսուսը ինձ դուր եկավ ի վերջո բժիշկների, իսկապես, որ ի վերջո սա ընտրության հարց է մարդու, եւ ոչ մի դատապարտելի բան այստեղ չկա։ Հա, սա դեռ այսպես հոգեբանական մասը, բայց քանի երկրային էակին եւ մարդու կարեւոր է։ Այո, միանշանակ, որպես բժիշկ իհարկե ունեմ իմ կարծիքը, որը կկիսվեմ։ Իհարկե բուսակերների մեջ կան տարանջատումներ, բաժանումներ որոշակի խմբերի, կան շատ խիստ բուսակերներ, որ բացառապես ոչ մի մթերք, որը ունի որևիցե ձևով կենթանական ծակում, նրանք չեն օգտագործում։
հա, կան ավելի մեղմ բուսակերներ, որոնք միայն այսպես ավելի գաղափարական են, ոչ թե միայն այսպես առողջության, որ կարծում են դա լավ է առողջության համար, այլ գաղափարական, ավելի կենթանուն չսպանելու հարցն է, ես որպես մոլի կենթանասեր, ուղղակի ես չգիտեմ, նրանք իմ, ես չեմ պատկերացնում առանց կենթանու, ինքս ունեմ կենթանիներ, եւ դա մեծագույն առողջություն է մարդու համար, եւ հոգեբանական, եւ ֆիզիկական։ Այսպես ուղղակի մեր թեմայի հետ կապ չունի, շատ եմ ուզում այս միտքը ասել, մարդկանց մեջ տարածված է կարծիք, որ կենթանիները վտանգավոր են երեխաների համար։ Ես ինքս եմ երեխա եղել, իմ ծնողներն էլ են այդպես ասել, որ ձեռք չտաս շանը, ձեռք չտաս կը, եւ մենք այդպես ենք։ Բայց իրականում ես ասեմ, որ սա միֆ է։ Այսպիսի բան չկա, հատկապես տան կենթանիները, որոնք տանն են ապրում, այսինքն դու նրանց հետևում ես, նրանք պատվաստված են ժամանակին, հա, նրանք առողջ են։ Սրանք վստահեցնում եմ, եթե երեխան մեծանում է տանը իր կենթանիով, այդ երեխան հաստատ չի դառնա դաժան, նա չի դառնա մարդասպան, կենթանիներին տանջող, եթե ինքը ունի շունիկ, նա դրսի շանը երբեք չի տանջի, քարով չի խփի, հա, նա հաստատ կմեծանա հոգեպես առողջ մարդ, եւ ի դեպ ասեմ ալերգոլոգներին, եթե հարցնեք, երեխաները, որոնք մեծանում են կենթանիների հետ միասին, նրանք շատ ավելի քիչ են ենթարկվում բազմաթիվ ռիսկը, բազմաթիվ հիվանդությունների նվազումը։ Դավիթը թեմայից շուտ։ Նույն համակարգը շատ ավելի ամուր է եւ պին։ Այո, միանշան, հենց դրա մասին էր իմ խոսքը, հենց դրա մասին էր։ Լավ, անցանք, ուրեմն այստեղ ունենք բացարձակ բուսակերներ, ունենք ովքեր հոգեբանորեն որպես այդպես ընդհանուր մի չեն ուտում, բայց օրինակ ձու կամ կատնամթերք կարող են ուտել։ Ուղղակի մի բան ասեմ, որ այսպիսի կարծիք կա տարածված, որ բուսակերները երկարակյաց են, իսկ մսակերները, կենթանակերները կարճ են ապրում, սա միֆ է, որտեվ եթե մենք վերցնում ենք օրինակ Հնդկաստանը, որը բուսակեր է, եւ վերցնում ենք Ճապոնիան, որը բուսակեր չի, կամ հյուսիսային ազգերը, որը բացարձակ օրինակ ալինինա են ուտում, այդ սևեռնե ազգերը ավելի երկար են ապրում, ճապոնացիք երկար են ապրում ավելի, որ ծովամթերք են ուտում, այսինքն բուսակեր չեն։ Իսկ հնդիկներ շատ կարճ են ապրում, որոնք բացարձակ բուսակեր են, հա, այն ազգերը, որոնք բուսակեր են, չկա այդպիսի բան, որ ավելի երկարակյաց են, քան Այս հարցի վերաբերյալ մի փոքր շերտեր բացենք, այստեղ ոչ թե խոսենք երկար կամ կարճ ապրելու մասին, գուցե այլ որակյալ ապրելու մասին։ Այո, որակյալ, որովհետև ինչու՞, եթե օրինակ մենք այսպես միանշանակ բուսակեր ենք եւ ոչ մի կենթանական ծակման ուտելիք, հա, մթերք չենք ընդունում, միայն բուսեր, այո, վեգաններ են։ Բայց եթե դա արդեն երկար տարիների պատմություն ունի, 15 կամ 20 տարի, ամեն դեպքում մեր օրգանիզմը չի թելադրում ցանկություն հենց կենթանական ծակման մթերք ուտել, զգուցե մենք գիտակցաբար զսպում ենք այդ ցանկությունը, այսինքն ուզում եմ հասկանալ ֆիզիոլոգիապես մեր մարմինը, օրգանները, չգիտեմ, մկանային համակարգը արդյոք չի պահանջում այն վիտամինները կամ այն սնունդը, որը մեզ կտա։ Իհարկե, բուսական ծակման մթերքներն էլ գիտենք, որ կարող են այդ անհրաժեշտ վիտամիններ, ածխաջրեր, հանքանյութեր լրացնել, բայց արդյոք բուսակերների, այո, սննդակարգում այդ ամեն ներառված է անհրաժեշտ չափով։ Տեսեք, պատասխանը միանշանակ չի, մի քիչ բազմաշերտ է, հասկանում եք, որ պիտի գրագետ պատասխան ստանալ, մի փոքր ժամանակ պիտի հատկացնենք։ Տեսեք, միանշանակ բուսակերն, գիտեք ինչ, եթե ամբողջ օրը մենք անենք հաշվարկներ, բուսակերը, կոնկրետ մարդը ունենա բոլոր մթերքների կազմը, անհրաժեշտ սպիտակուց պարունակող մթերքները, ոչ մի բուսական մթերք ինքն իրենով մոնո որպես պրոդուկտ չունի լիարժեք մարդուն անհրաժեշտ սպիտակուցային այդ ամինաթթվային կազմը, որոնցից կառուցվում են սպիտակուցները։ Տեսեք, եթե համադրենք տարբեր բուսական մթերքներ, մենք նստենք, ամեն բոլոր այդ հաշվարկները անենք, որտեղ որ ամինաթթուները կան, մենք կկարողանանք, հնարավոր է կազմել ռացիոն համադրելով մթերքները, որ քիչ թե շատ այսպես բալանսիրովկա անենք այդ
առողջության, ոչ առողջության զիեզրի վրա, հա, ընդհանրապես մենք նայում ենք կոնկրետ օրգանիզմը, մարդը, նա բուսակեր է, թե նա պետք է լինի նաև մսակեր, այսպես գազանների դասին, օրինակ, եթե մենք առյուծին դարձնենք բուսակեր, նա կմահանա, առյուծը չի կարող, առյուծը ուտում է միս, չէ, բացառապես, ինչքան գիտեմ, ընդհանրապես բուսական սնունդ չի, մարդուն ինչպես են որոշում, գիտեք ինչ է հետաքրքիր, այդպեսի տարանջատում, իհարկե մարդը հիշատիչ է, իր աղեստամոքսային տրակտի կառուցմամբ հիշատիչներին է պատկանում, այսինքն մեր ատամների անգամ, որը դպրոցում ենք անցնում, հա, ունենք այս ժանիքներ, մենք ունենք ժանիքներ եւ մեր ատամնաշարը բուսական սնունդ ուտելու նախատեսված միայն բուսականին համար չի նախատեց, հեշտ կընդունեն այն նախատեսված է միս կենթանական սնունդ ուտելու համար, եւ մեր ամբողջ աղեստամոքսային տրակտը, եթե մենք նայում ենք մարդու, նա նախատեսված է գիշատիչ օրգանիզմի համար, հա, գիտեք ինչ, մեր պատմությունը ցույց է տվել, եթե մարդը ցանկացած հարցում գնում է բնության դեմ, ստանում է այսպես չոր մնացորդում, տուժում է, ոչ թե օգուտ է քաղում, հա, ցանկացած ասպարեզում, եթե նայենք, հիմա չշեղվենք մեր թեմայից, հա, նույնը վերաբերվում է բժշկությանը, եթե դու անում ես մի բան, որը դեմ է քո էությանը, տեսեք, ես կենթանասեր եմ, ես երբեք, եթե իմ մոտ այս կենթանուն կյանքի ձրկեն, ես բնականաբար չեմ կարողանա այդ պահին ուտել այդ կենթանու միսը, հա, բայց որպես բժիշկ արդեն պարտավոր եմ ասել այն, ինչ կա, եթե մեր օրգանիզմը գիշատիչի օրգանիզմ է, դա նշանակում է, որ կան անհրաժեշտություն գիշատիչի պես սնվելու, այսինքն կենթանական սնունդի, եւ տեսեք ինչն է տարբերությունը, այն կենթանիները, որոնք բուսակեր են, օրինակ վերցնենք փիղը կամ վերցնենք մեզ ավելի մոտիկ հարազատ կովին, հա, նա ուտում է կանաչ խոտ, չէ, եւ նա գիրանում է, նա այդ կանաչ խոտից տալիս է ճարպոտ կաթ, հա, որից մենք ճարպոտ կաթնամը թերք ենք ստանում եւ այլն, այդպես անեկդոտի նման կա, այն մարդիկ, ովքեր ուզում են նիհարել, ներողություն, այդպիսի անեկդոտ կա, որ ասում են, տեսեք, ենթադրենք փիղը ուտում է խոտ, բայց ինչքան գեր է, եւ արյուծը կամ վագրը, որոնք գիշատիչ են, որքան ավելի սլացի կազմվածքում են, այս սրանում է գաղտնիքը, տեսեք, քանի որ օրինակ մեր սիրելի կովի, որին ես շատ սիրում եմ որպես էյակ, նրա աչքերը շատ գեղեցիկ են, շատ լավն են, տեսեք, եթե մենք նայում ենք նրա աղեստամոքսային տրակտը եւ այն ферմենտը, որը այս կանաչ բույսը վերամշակում է, դարձնում է ինչպես շաքարը մեզ համար, երբ սպիտակ շաքարը երբ մենք ուտում ենք, բոլորը գիտեն, որ մենք ճարպակալում ենք, չէ, շատերը ընդհանրապես բացառել են շաքարը եւ ճիշտ են արել, մաքուր սպիտակ շաքարը, տեսեք, այս կանաչ բույսը, որը մեզ համար շատ օգտակար է եւ բոլորովին շաքար չի, լավացնում է մեր աղիքային միկրոբիոտ, թեթև ենք մեզ զգում շատ, մեզ թեթև ենք զգում, լավացնում է մեր աղիքային միկրոբիոտան, որը շատ կարեւոր օրգան է ընդհանուր առողջության համար, կովի համար հանդիսանում է ինչպես շաքարը, ալուրը մեզ համար, ինչու, որտեվ նա ունի ферմենտ, որը այս բույսը տերողում է, դարձնում է միջև շաքար, իդեպ ասեմ, որ շաքարի մոլեկուլը, քիմիայից մի փոքր, հա, շաքարի մոլեկուլը, սա հիմք է բոլոր բուսական աշխարհի, ուղղակի կախված է, թե քանի մոլեկուլ են իրար կպած, բարե բախտաբար մարդու համար, բարե բախտաբար մենք չունենք այդ ферմենտը, որը ունի կովը օրինակ, հա, որը, որ այս բույսը իր համար դարձնում է բարձր էներգիայի աղբյուր, այսինքն մեզ համար այս բույսը ուղղակի բալաստ է անհրաժեշտ, մեր միկրոբիոտայի համար սնունդ է, զանգված է մեր աղիների համար, աղիների առողջության գրավականն է այդ զանգվածը, որը մենք պիտի ստանանք բույսերով, բուսական սնունդով, հա, բարեբախտաբար մենք չունենք այդ ферմենտը եւ մենք չենք կարողանում հանել մեզ համար շաքար, որպեսզի չաղանանք, սա գիշատիչների
առավելությունն է, այսինքն մենք էլ ենք գիշատիչ եւ պարտադիր պետք է բացարձակ առողջության համար, հա, որպեսզի մարդը առավոտից իրիկուն չզբաղվի հաշվարկներով։ Գիտեք ինչ, այսօրվա բժշկությունը, այսօրվա առողջությունը պետք է լինի հաճույքով։ Ես միշտ շեշտը դնում եմ սրա վրա եւ պացիենտի հետ աշխատելու հետ, հա, ժամանակ։ Պացիենտը հաճույքով պետք է գա բժշկի մոտ, նա պետք է հաճույք ստանա այդ բժշկից, նա պետք է չվախենա, դա ստրես պիտի չլինի, եւ ցանկացած բժշկի նշանակումից, անգամ եթե դա դեղորայք է կամ սննդակարգ, որով զբաղվում եմ ես, պացիենտը պետք է հաճույքով անի դա։ Ես միշտ ասում եմ, անգամ շատ մեծ քաշ ունեցող մարդկանց, պիտի հասնենք քո հետ շփման մեջ նրան, որ ամեն ինչ, ինչ անում ես, հաճույք պիտի ստանաս քո արածից։ Եթե ես տխուր տանջամահ դեմքով մենք պիտի մեզ զրկենք ինչ որ սնունդից, ա օգուտ չի բերի, կամ օգուտը կլինի օգուտը կլինի բան փաստորեն հնարավոր, օգուտը կլինի շատ ժամանակավոր եւ կասկածելի, հա, պիտի բժիշկը հասնի պացիենտի հետ շփման մեջ նրան, որ ամեն ինչը կախված այդ բժշկության հետ լինի հաճույքով, որտեվ սա կյանքի որակ է։ Այսօր բժշկության մեջ ժամանակակից, այսպես առաջադեմ բժշկությունը, առանց լավ տրամադրության, առանց հաճույքի, առանց բարձր կյանքի որակի չկա։ Այսօրվա բժշկությունը դա կյանքի որակի մասին է։ Մոլորակի վրա մոտավորապես 7-ից 8 միլիարդ բնակչություն ունենք եւ 7-ից 8 միլիարդ տարբեր օրգանիզմ եւ տարբեր առանձնահատկություններ, կարծում եմ։ Հիմա այս դեպքում, երբ որ մարդ որոշում է դառնալ օրինակ բուսակեր եւ կատեգորիկ բուսակեր, արդյոք պետք է հաշվի առնի ամեն դեպքում օրգանիզմի առանձնահատկությունը եւ այս ամենի ֆոնին արդյոք կան դեպքեր, որ անհատապես տվյալ մարդու համար արգելված է, որ նա լինի միայն բուսակեր։ Տեսեք, շատ հետաքրքիր ու կարևոր հարց եք տալիս։ Միանշանակ, երբ որ ես խոսում եմ, որ սա ընտրության հարց է եւ չպետք է խառնվենք, չպետք է ճնշում գործադրենք անձի վրա, հա, սա բժշկի տեսակետից վերաբերվում է երիտասարդ առողջ մարդկանց, որոնք առնվազն քրոնիկ ձևով չեն ընդունում դեղորայք։ Ես իմ մասնագիտությունը էնդոկրինոլոգիան է, չէ, էնդոկրինոլոգիայում չկան բացարձակ բուժվող հիվանդություններ։ Այ մարդը ունի հիվանդություն, դու ինքը եկավ, դու 10 օրով նշանակեցիր դեղորայք, նա ընդունեց եւ բուժվեց այս հիվանդություն։ Ինչ է նշանակում բուժվել, որ ընդհանրապես այդ հիվանդությունը քո մեջից դուրս եկավ։ Ինչպես օրինակ գրիպը։ Վարակվեցիր, հիվանդացար, 7 օր անցավ, վերջ, չկա այդ գրիպը։ Այսպիսի կամ 7 օր։ Հա, մեկ շաբաթ կամ 7 օր։ Այսպիսի հիվանդություններ էնդոկրինոլոգիայում չկան։ Բոլոր էնդոկրին հիվանդությունները, անգամ ես արդեն ասում, սրանք հիվանդություն չեն, սրանք ուղղակի ապրելակերպ են, որոնք կախված են, այո, բոլոր հիվանդություն սրանք վիճակներ են, որոնք պահանջում են կամ բացակայի լրացում, կամ ավելցուկի պակասեցում օրգանիզմից։ Սա բնականաբար արվում է թե սնունդի, թե դեղորայքի օգնությամբ, բայց ամեն դեպքում, մեծ ամասամբ դեպքերում մարդուն այդ դեղորայքը անհրաժեշտ է քրոնիկ, այսինքն ցմահ ամբողջ կյանքի ընթացքում մարդը ընդունում է դեղորայքը եւ առողջ ու երջանիկ ապրում է, մոռանալով, որ ինքը ունի այդ հիվանդությունը, բայց միջև վերջ պետք չի մոռանալ, եթե մոռանաս կվերադառնա։ Այսինքն միշտ պիտի զգոն լինես, միշտ պիտի դու բժշկի հետ կապը ունենաս, ընտրես այնպիսի բժշկի, որ քեզ հաճելի լինի նրա հետ կապ ունենալ, պահել այդ կապը միշտ, ժամանակ առ ժամանակ, ինչքան որ պետք է նախ կրթվես բժշկի կողմից, որ մեծ մասը մարդը կարող է հետո ինքնուրույն, անգամ կարող է, երբ բժիշկը լավ, այսպես պատրաստող աշխատանք է տանում պացիենտի հետ, անգամ ժամանակի ընթացքում մարդը կարող է արդեն ինքնակոնտրոլ անել, եթե, այսպես ասած, ռաբոչի ռեժիմա իր մոտ ոչ մի էքստրեմալ բաներ չի եղել, ինքը կարող է կարգավորել իր դեղորայքը, երբ բժիշկը բացատրում է, հա, անալիզները հանձնել, արդեն սովորել գնահատել այդ անալիզները եւ կարգավորել։ Բայց կան հիվանդություններ, որոնց դեպքում ցուցված կամ հակացուցված է։ Այո, տեսեք, բուսակերությունը, եթե մենք խոսում ենք առողջ, երիտասարդ, միջին տարիքի
միջին ստատիստիկ մարդու մասին, որը հիմնական, այսպես չի ընդունում կանոնավոր հիմունքներով դեղորայք, իր ընտրությունն է, նա կարող է բազմազան սնվել, այդ բուսականության, բուսական մթերքների սահմանները ուրեմն լինի բազմազան, այս է շատ կարևոր, որ մթերքները լինեն բազմազան, որ քանակապես, այդ էսեք սա էլ է շատ կարևոր, քանակապես մարդը ընդունի բավարար քանակի սնունդ, գիտեք ինչ, կան մարդիկ, որոնք, օրինակ, եթե դուք հարցնեք գաստրոէնտերոլոգի, եթե մարդը 1 կիլոգրամից պակաս սնունդ է ստանում օրվա մեջ, այ ուղղակի կիլոգրամներով, այս մարդը թերի է սնվում, նա եթե անգամ քաշի պակաս չունենա, նա անպայման վիտամին ների միկրոէլեմենտների պակաս դիֆիցիտի մեջ կընկնի։ Բայց մյուս կողմից բուսականության հաշվին, բուսական սնունդների հաշվին մենք պետք է պահպանենք, կախված է իհարկե մարդու չափսերից, քաշից եւ այլն, պահպանենք քանակական առումով ճիշտ սնունդը։ Տեսեք, եթե խոսքը գնում է որևիցե քրոնիկ հիվանդությամբ մարդու մասին, որը հիմնական, այսպես ամենօրյա հիմունքով ծմահ պետք է ստանա ինչ որ դեղորայքներից, մենք գիտենք, որ 40 անց մեծ մասը մարդկանց արդեն կարիք ունի ամենօրյա սկզբունքով, ռեժիմով ստանալ դեղորայք։ Տեսեք, մենք ունենք այսպես մի համակարգ ցիտոխրոմ, որը մեր լյարդի, ընդհանրապես լյարդը ուղղակի այսպես մի զարմանալի օրգան է, հա, մեծ քիմիական լաբորատորիա է եւ միաժամանակ սանիտարնի պունկտ է, որը մաքրում է մեր ամբողջ օրգանիզմը, հա, եւ երբ որ մենք դեղորայք ենք, ինչ ենք մենք խմում ամեն օր, որտեւ այդ ցիտախրոմի միջոցով լյարդը դուրս է հանում այդ դեղորայքը, ինչպես ցանկացած տոքսին, որը առաջանում է հենց օրգանիզմում իր գործունեության արդյունքում։ Ծանր բեռը, այո, լավ։ Այո, մարդու օրգանիզմը դա մի հատ հսկայական ֆաբրիկա է, որոնք տոննաներով տոքսին թույլեր է արտադրում իր գործունեության հետևանքով։ Այո, տեսել եմ մեծ ծավոտներ, որ այսպես խողովակներով սև ծուխա դուրս գալիս, հա, այդպիսի քանակությամբ տոքսիններ առաջացնում մեր օրգանիզմը, բայց տեսեք, մենք կթույնավորվենք, կխեղդվեինք այդ թույների մեջ, եթե չլիներ մեր լյարդը, որը որ այդ թույները վերամշակում է մեծ պարտականություն։ Այո, այո, որը մեկ վարկյանում 1 միլիոն ռեակցիաներ է հսկայական, եթե մենք փորձենք քիմիական ֆորմուլաներով այդ ռեակցիաները գրել, հաստ տետրը երևի 1-ի համար հերիք չի լինի, իսկ նա 1 միլիոն ռեակցիա է կատարում 1 վարկյանում, թե 1 րոպեում, արդեն չեմ հիշում։ Դա վերջապես լյարդը ավելի բուսական ծագում սնունդ է սիրում, թե կենսական։ Լյարդը սիրում է ամեն ինչ, եթե լյարդը առողջ է։ Եթե լյարդը առողջ է, եթե մենք հատուկ մեծ էներգիա եւ ուժ չենք ծախսել նրան հիվանդացնելու համար։ Նա մի հեքիաթային օրգան է, միակ օրգանն է երևի, այո, միակ օրգանն է, որը կարող է վերականգնվել, եթե մենք կտրենք նրան եւ թողնենք մի փոքրիկ կտոր, իդեպ տրանսպլանտացիայի ժամանակ այդպես էլ անում են լյարդը, երբ բարեկամից վերցնում են լյարդ եւ տրանսպլանտացիա են անում հարազատին, հա, այս փոքրիկ կտորը 1 տարի հետո դառնում է լիարժեք լյարդ, հա, եւ այս մեր առողջ լյարդը, այս առողջ ցիտախրոմը վնասազերծում է բոլոր, թե մեր առաջացած մեր բնական տոքսինները, թե դեղորայքը, որոնք մենք ստանում ենք եւ անհրաժեշտ է մեզ, եւ 1-24 ժամ հետո այդ դեղորայքը այս ցիտոխրոմի շնորհիվ չկա օրգանիզմում, դրա համար ենք մենք ստիպված ամեն օր օգտագործում, հա, եւ բուսակերների մոտ այս ցիտոխրոմը լյարդի, ինչու եմ ես սպարտբարերը չեմ սիրում ասել, մարդիկ չեն սիրում սա լսել, հա, խոսքը պետք է մաչելի լինի, բայց հա կարևոր է շատ, այս ցիտոխրոմը լյարդի այնպես է վերափոխվում, որ քո դեղորայքը ամեն օր վաստանալու, քո մոտ կարող է այն դոզան, որը քեզ պետք է, քեզ կարող է տա պերեդազիրովկա, այսինքն կարող է դառնա շատ, իսկ մենք գիտենք, որ սա կատաստրոֆա է, եթե դեղորայքի դոզան, որը քեզ պետք է, որոշվել է բժշկի կողմից, ինքը դու ստանում ես եւ քո մոտ լինում է պերեդազիրովկա։ Տեսեք, մի հատ օրինակ բերեմ եւ էլի շատ օգտակար ինֆո է, եթե մարդը ստանում է դեղորայք,
թող հրաժարվի grapefruit-ից եւ grapefruit-ի հյութից։ Սա կարող է ցանկացած թե օրայքի մասին է խոսքը։ Գիտեք ինչ, այսպես ասեմ, ցանկացածի մասին չի, բայց այդ դեղորայքի ցանկը այնքան մեծ է, որ ավելի լավ է եւ անվտանգ, որբիսի ասենք բոլորը, որբիսի մարդը չընկնի մանգայի ցանկում եւ հանկարծ չշփոթվի, չսխալվի, հա? Բայց միայն թուրինջի մասին է խոսքը, ոչ բոլոր ցիտրուսային մրգերի։ Թուրինջա, grapefruit-ը հայերեն։ Հա, այ դրա մասին է խոսքը միայն, հյութերից ամենայն դեպս ցիտրուսային հյութերից պետք է հրաժարվել, միրգը քիչ քանակությամբ կարելի է ուտել, բայց ոչ grapefruit-ը։ Ինչու, որտեվ հենց այս grapefruit թուրինջը եւ իր հյութը, հատկապես հյութը, որտեվ հյութ հյութ մեկ բաժակ հյութի համար երևի մի քանի հատ ապետք, այսինքն կոնցենտրացիան ավելի շատ է։ Այս ցիտոխրոմը բլոկի է ենթարկում եւ մարդը պարզապես կարող է մահանալ։ Օրինակ, եթե մարդը ստանում է ամենօրյա հիմունքով հիպոտենզիվ պրեպարատներ ճնշումիջեցնող, տեսեք 24 ժամ մենք խիստ նշանակում ենք եւ ասում ենք, որ ամեն օր նույն ժամին պիտի ստանաս քո կոճակը, որպիսի չունենանք ճնշման բարձրացում, տատանումներ, սա է կարևոր։ Հա, օրինակ, եւ նա խմում է այդ կոճակը եւ խմում է թուրինջի հյութ, ցիտոխրոմը լյարդի անջատվում է, դեղորայքը նախորդ օրվա չի դուրս գալիս օրգանիզմից, շարունակում է շրջանառել արյան մեջ, դու խմում ես նոր հերթական դոզան եւ ավելանում է, դու ստանում ես կրկնակի դոզա եւ քո ճնշումը, ենթադրենք 110-70-ի փոխարեն, դառնում է 40-20, կամ ասեմ, մարդը կարող է ուշաթափվել, ընկնել գետնին, խփվել միտեղ եւ մահանալ։ Բայց հետաքրքիր է, որ հիպերտոնիա ունեցող հենց մարդիկ ցիտրուսային թթու հյութերը, գիտենք, որ իջեցնում է ճնշումը, օգտագործում են հետաքրքիր։ Գիտեք ինչ, շատ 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 վտանգավոր է եղել են մահվան դեպքեր, երբ մարդը դեղը, այդ դեղը խմել է թուրինջի հյութով եւ ուղղակի քնել եւ չի արթնացել։ Տեսեք, թե ինչ մեծ աշխարհ է բժշկությունը, եւ մենք բուսակերությունից եկանք ու այսպես դեպի ուր գնացինք եւ ուր հասանք։ Ափսոս, որ ժամանակը մոտենում է իր ավարտին, թե չէ մենք երկար կարող ենք խոսել, բայց մի կարեւոր եզրակացություն, որ ամեն դեպքում վնասակար չէ բուսակերությունը, դա ձեր ցանկությունն է դառնալ միանգամայն։ Եթե իհարկե բժշկի ցուցումով չունենք հակացություն լինել բուսակերության, բայց մինչ կամփոփենք շատ կարճ, Հասմիկ ջան, նաեւ ինչպես մեր զրույցի սկզբում ասացինք, որ սկսվել է այդ մեր դիմադրողականությունը ընկնում է աշնանը, բնականաբար սկսվել են հիվանդացության արդեն շատ դեպքեր, եւ ինչ պետք է լինի ամեն օր մեր ափսեի մեջ, մեր սեղանին օրգանիզմը ամրացնելու համար, եւ անհրաժեշտ բոլոր վիտամինային այդպես պաշարները մեր օրգանիզմում կայուն պահելու համար։ Մեր սեղանին պարտադիր պետք է լինի լիարժեք ափսե։ Մարդը պետք է սնվի լիարժեք։ Մարդու սնունդը դա մեկ, լիարժեք։ Երկրորդը, մարդու սնունդը պետք է լինի շատ բազմազան։ Ցավոք սրտի, մենք բոլորս, այդ թվում ես, զբաղված լինելով, վասքի մեջ լինելով, աշխատանքի հետ կապած եւ այլն, հոգսերով, ժամանակի հետ անգամ եթե դու որոշում ես, այսպես սկսել ճիշտ սնվել, օրինակ ծառայել քո պացիենտներին, հա, ժամանակի հետ բոլորս նկատում ենք, որ այդ մեր ցանկությունը այսպես նվազում է, հսկում է, հսկում է, այսպես ասած, ինչպես ծակես, հա, փուչիկը ծակես, այսպես հսկում է, եւ մեր ռացիոնը դառնում է շատ միապաղաղ, այսինքն անընդհատ նույնը ուտում ենք, այս պարագայում միանշանակ մենք ունենանք դիֆիցիտներ եւ բնականաբար միկրոէլեմենտների եւ վիտամինների դիֆիցիտների դեպքում կունենանք իմունային համակարգի նվազեցում, կամ կունենանք այս խնդիրը սպիտակուցային պակասի դեպքում, հա, շատ կարևոր է մեզ համար սպիտակուցները, մենք անհրաժեշտություն ունենք լիարժեք սպիտակուցներ ստանալու, մենք անհրաժեշտ ունենք ճարպեր ստանալու, տեսեք, մարդիկ մինչ օրս, երբ այդ միֆը վաղուց բացահայտվել է, որ դա միֆ է, որ մարդը պետք է ճարպեր չօգտագործի, բացի այդ միֆից, որ պետք են ճարպերը, նաև կան բազմաթիվ վիտամիններ, որոնք կյուրացվեն, ենթադրենք մենք օգտագործում ենք սնունդ, որը պարունակում է այդ վիտամինները, բայց այդ վիտամինները կյուրացվեն միայն ճարպերի արկայության դեպքում, օրինակ, այո, ճարպերի արկայության դեպքում, եւ
ստեղից մենք հասկանում ենք, որ այնքան, այնքան մանրուկներ կան, որոնք կարևոր են մեր առողջության համար։ Գիտեք, մենք կարող ենք սնվել լիարժեք, բայց եթե մեր աղստամոքսային տրակտը լինի ոչ լիարժեք, մենք չենք յուրացնի, ինչպես կմտնի, այնպես էլ դուրս կգա։ Գիտեք ինչ, մարդը, այ ես ցավով դա ֆիքսել եմ, հետևել եմ ուղղակի, ունի շատ ցածր զապրոս իր առողջության համար։ Տեսեք, եթե մարդը առնում է մի լավ մեքենա կամ ուղղակի մեքենա, այսպես դողում են այդ մեքենայի վրա, եթե ինչ-որ ձեն է գալիս, վրաս տանում են, միանգամից տանում են վարպետի մոտ, որ պարզեն ինչ ձայն է, որ սա ձայնի պատճառը վերացնեն, որ այսպես շղթայական չբերի այլ վնասվածքների, չէ՞։ Բայց այո, առաջին երկու մարդ օրգանիզմն էլ դա է պահանջում։ Բայց եթե մարդը զգում է իր վրա ինչ-որ բան, այրոցք ունի, տարիներով ունի այրոցք, իզժոգա, այդպես ապրում է, մտածում է, դե լավ, ով չունի այրոցք, բայց սա անթույլատրելի է, հենց այրոցքը կարա լինի նախանշան, որ դուք կունենաք քաղցկեղ, ստամոքսի կամ կերակրափողի, և շատ անգամ պատճառը, որ հսկայական քանակի շատացել է ստամոքսի քաղցկեղը, և բացահայտումը կատարվում է արդեն երրորդ, չորրորդ ստադիայում, երբ օգնել հնարավոր չի մարդուն, իսկ դրա համար պետք է առնվազն 5 տարի նա եղել է այդ վիճակի մեջ, չի գնացել բժշկի, չի պարզել, սա ուղղակի օրինակ է, մենք ունենք ցածր զապրոս մեր առողջության համար, այդ թվում ես ինչ բացասական բան ասում եմ, առաջինը ինձ է վերաբերվում, մենք ունենք ցածր զապրոս, մենք իրերին վերաբերվում ենք ավելի, այսպես գնահատելով և դողալով, իրերին, թանկ կամ ավելի քիչ թանկ, քան սեփական օրգանիզմի հանդեպ։ Եվ ես շատ կուզեի, որ այս վերաբերմունքը փոխվեր, և մարդիկ գոնե պրոֆիլակտիկ գնային հետազոտման, պետք է չի գնալ բուժվել, պետք է գնալ հետազոտվել։ Եվ յուրաքանչյուր բժշկի հետ փաստում ենք, որ այո, կանխարգելելը միշտ ավելի հեշտ է, գոնե տարին մեկ գնալուվելը, քան զարգացած բժշկությունը, կրեատիվ բժշկությունը, դա կանխարգելման մասին է, ոչ թե բուժման։ Եվ իհարկե հասկացանք, որ եթե ամեն ինչ կարքին է սնվել ըստ պահանջի, լիարժեք ապրելով, բայց բնականաբար երջանիկ ապրել, ինքնաբավ ապրել։ Շնորհակալություն ծավալուն հարցազրույցի համար, մեզ շատ երկար դեռ շարունակեն, բայց ցավոք մեր ժամանակը սպառվեց։ Այո, էնդոկրինոլոգ սննդաբան Հասմիկ Աբովյանն էր մեր տաղավարում, ում հետ կարող էինք դեռ ժամերով խոսել, որովհետև օրգանիզմը այո շատ բարդ, անհասկանալի, բայց եւ պարզ, եթե կարողանանք ուղիղ աչքերի մեջ նայել, կարծում եմ համակարգ է։ Առողջ եղեք, բարև երկիրը շարունակում է իր ընթացքը։